Հարքորը, որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։ Ամեն։ Տեսնում ենք, որ զարդարված է մեր այս փոքրիկ դահլիճը, որ այսինքն սա մեր տոնական տրամադրությունն է հաղորդում, որպեսզի մենք մեծ շուքով նշենք մեր Տիրոջ եւ Փրկչի ծնունդը, Հիսուս Քրիստոսի ծնունդը, եւ Աստված տա մեր բոլորի սրտերի մեջ այդ ուրախ տրամադրությունը լինի։ Եվ այսպես ուրախությամբ նշենք, որտեղ իրոք սա մեծ ուրախություն է մեզ բոլորիս համար։ Այնքան ուրախություն, որ հրեշտակները երգում էին, մարդիկ երգում էին ու փառաբանում էին Քրիստոսի ծնունդը։ Ամբողջ մարդկությունը Ադամի Եվայից, երբ որ մեղք գործեցին, եւ Տեր Աստվածը հայտնվեց իրենց եւ իրենց մեղքի արդյունքը իրենց տվեց, ամբողջ մարդկությունը սպասում էր այս օրվան։ Եվ Տեր Աստվածը մի խոսք էր տվել Ադամին եւ Եվային, ասել կնոջ սերունդը պետք է ջախջախի օձի գլուխը, կնոջ սերունդը։ Եվ մենք գիտենք, որ կնոջ սերունդ չի լինում, սերունդը միշտ լինում է տղամարդու սերունդը։ Եվ բոլորը սպասում էին այդ կնոջ սերունդին, որ մեկն է լինելու այդ կնոջ սերունդը, որովհետեւ Արագացրեք, տեղավորվեք, որ ոսկե շարունակեք։ Մեր կնոջ սերունդը պետք է գար, որ ջախջախեր սատանայի գլուխը եւ սպասում էր մարդկությունը։ Հետո Տեր Աստվածը ընտրեց Աբրահամին, հետո Տեր Աստվածը ընտրեց Դավթին, Տեր Աստվածը այսպես իր ընտրությունով, այսպես եկավ այն մարդկանց, ովքեր պատրաստ էին Աստծուն լսելու, ովքեր պատրաստ էին Աստծուն ծառայելու, ովքեր պատրաստ էին Աստծո կամքը կատարելու։ Այս մարդկանց միջոցով այդ իրագործումը, այդ խոստման իրագործումը կամաց կամաց կատարվեց, եւ հիմա 2014-ին, 2014-ի տարի առաջ կամ 2015 տարի առաջ Աստված ընտրեց մեկ աղջկա, մեկ կույսի, որի անունը Մարիամ էր, եւ մոտեցավ նրան Գաբրիել հրեշտակապետը եւ ասաց, որ ուրախացիր, ցնցա, որտեղ Աստված քեզ հետ է, եւ դու պետք է որդի ծնես, որը պետք է լինի Իսրայելի Փրկիչը։ Եվ Մարիամը, լսելով այս ողջույնը, լսելով Գաբրիել հրեշտակապետի այս խոսքը, հարց տվեց նրան, ասեց, ինչպես պետք է սա լինի, որովհետեւ ես այլ չգիտեմ։ Այսինքն Մարիամը նույն հարցը տվեց, որ ամբողջ մարդկությունը տալիս էր մինչև այդ, ինչպես պետք է մեկը ծնվի առանց տղամարդու, այսինքն ինչպես պետք է կնոջ սերունդ լինի, հա։ Եվ Գաբրիել հրեշտակապետը պատասխանում է մի պատասխան, որ երևում է, որ ինքը չգիտի ինչպես պետք է լինի։ Գաբրիել հրեշտակապետը չի բացատրում, ընդհանուր ինչ-որ բան ասում, ասում Սուրբ Հոգին պետք է գա քեզ, քեզնից ծնվածներ պետք է լինի Աստծո որդի, բայց ինչպես պետք է լինի, ոնց լինի չգիտի։ Եվ սա դրա համար է եկեղեցին երկում խորհուրդ մեծ եւ սքանչելի։ Սա մեծ խորհուրդ էր, սքանչելի խորհուրդ էր, որ ոչ մեկ չգիտեր։ Եվ Մարիամն էլ չհասկացավ Գաբրիել հրեշտակապետի պատասխանից, ինչ ոնց պետք է լինի։ Բայց ինքը մի բան ասեց, որ այսօր մենք բոլորս կարող ենք այդ նույն բանը ասել։ Ասում ենք, թող քո կամքը լինի Տեր, ես մնում եմ Տիրոջ աղախինը, թող Աստծո ուզածով լինի, չէ՞։ Երբ որ համաձայնությունը ստացվեց, Սուրբ Հոգին սկսեց իր գործը եւ Հիսուսը ծնվեց։ Այսօր մենք մինչեւ այս Սուրբ Ծննդյան տոները ուզում ենք հիշացնել ձեզ մի բան։ Հիսուսը ասում է, որ երկնքի արքայությունը, Աստծո արքայությունը նման է մի կնոջ, որը վերցրեց թթխմորը, դրեց խմորի մեջ եւ ամբողջ զանգվածը, ուրեմն ամբողջը այսպես խմորվեց։ Մենք գիտենք, որ այդ թթխմորը հենց Հիսուս Քրիստոսն ինքն էր, չէ՞, որ գալիս է մեր մեջ եւ մեր ամբողջ զանգվածը, երեք մաս արյունը, մեր միտքը, մեր հոգին, մեր շունչը, մեջ մարմինը ամբողջը թթխմորվում է, ամբողջը խմորվում է եւ ամբողջությամբ սկսում է ծառայել Աստծուն։ Եվ այդ թթխմորը հենց Հիսուս Քրիստոսն ինքն էր, որ դրվեց այս աշխարհի մեջ, սկզբում 12 հոգի, հետո 70 հոգի, հետո 500 հոգի, հետո 5000 հոգի, հետո 10000 հոգի, հետո միլիոններ, այսպես խմորվեց եւ Հիսուսը եղավ այդ թթխմորը, որի միջոցով ամբողջ աշխարհը տարածվեց քրիստոնեական լույսը եւ քրիստոնեական քարոզը։ Եվ այսօր Աստված ուզում է, որ մենք լինենք այդ թթխմորը, որ մենք լինենք այդ Քրիստոսին, ուրեմն աշխարհի մեջ դնողը։ Մեր տիրամայրը, Մարիամ Աստվածածինը, ասում է, մի կին վերցրեց եւ այդ թթխմորը դրեց, չէ՞։
մեր իրամայրը համաձայնվեց Աստծո հետ եւ այդ թթխմորը այսինքն Տեր Հիսուս Քրիստոսին դրեց այս աշխարհի մեջ, ինքը համաձայնվեց եւ աշխարհ բերեց եւ որով կմրվեց ամբողջ աշխարհը։ Այսօր այդ կինը եկեղեցինը, որը այդ թթխմորը պետք է դնի եւ ամբողջ աշխարհը խմորվի։ Եվ մենք ենք եկեղեցին, մենք պետք է անենք այս գործը։ Ուրիշներին մի նայեք, մեր հայ ժողովուրդը մի ցավալի հատկություն ունի, միշտ ուրիշներին է նայում, միշտ ուզում է ուրիշները ճիշտ վարվեն, բայց երբեք ուրեմն մենք չենք կարողանում ճիշտ վարվել։ Այսօր երկու բան ունենք անելու, ես կքարոզեմ, կվերջացնեմ, հետո Լևոն իղբայրը պետք է հարցում անցկացնի ձեզ։ Մենք այս բանը ուզեցանք հատուկ անենք, որպեսզի մեր ժողովուրդը սկսի անալիզ անել, գոնե մենք քրիստոնյաներս անալիզ անենք, վերլուծենք մեր անցած կյանքը, տեսնենք ինչ օրհնություններ եղավ, ինչ վատ բաներ եղավ, ինչից կարող էինք խուսափել, որ չխուսափեցինք, ինչ կարող էինք անել, որ չարեցինք, որովհետև մի օրենք կա, որը երբեք չի խափանվում, ինչ որ ցանենք, այն էլ պետք է հնձենք, այս օրենքը երբեք չի խափանվում, ինչ որ մենք արել ենք, դրա հետևանքները մենք վայելելու ենք ժողովուրդ ջան, եւ սա է մեր ժողովրդի բանը, որ մենք մտածում ենք դա այսպես է, բայց իմ դեպքում դա այդպես չի լինի, չգիտես ինչու, բայց շատ կարևոր է, որ մենք այս բանը հասկանանք եւ տեսնենք։ Օրինակ մենք ասում ենք, ես շատերի հետ խոսում եմ, նույնիսկ արդեն հեռուստացույցով սկսել ենք խոսել, բոլորը դժգոհում են այս նոր տարվա այս վիճակից, չէ՞, ասում են, որ դները թանկ են եւ այլն, բայց ես մեքենա որ գալիս եմ կամ ինչ որ ոտքով քայլում եմ քաղաքում, տեսնում եմ, որ մարդիկ շատ դժգոհ դեմքերով, շատ լարված ծանր դեմքերով ծանր առևտուրներ են անում, եւ ես գիտեմ, որ մյուս տարի մեր ժողովուրդը ավելի վատ ապրելու, քան այս տարի, որտեղից գիտեմ, որտեղ հնարավոր չի պարտքանող նոր տարյանով մարդը լավ ապրի, հնարավոր չի վարկ վերցնող հարսանի քանող մարդը լավ ապրի, եթե գնանք գերմանացիներին ասենք, ես այսօր հացի փող չունեմ, բայց ասենք $3000 պարտք եմ արել, որ մի 10 օր ուտեմ, ինքը իսկ կտանի գժանոց, լուրջ եմ ասում, կատակ չեմ անում, կասես մարդ ուղեղը լավ չի աշխատում, իրանք ինքը գերմանացին կյանքում չի հասկանում, ոնց կարելի է սոված մնալ, բայց 10 օր ուտել ամբողջ տարին սոված մնալ, իրանք չեն պատկերացնում, իրանք ուղիղ մեջ չեսլ կարա բացատրես, բայց մենք այսօր այսպես ենք ապրում, մենք այսպես ենք ապրում, եւ ես ձեզ հավատացնում եմ, մյուս տարի ավելի վատ դառնալու, եթե չափաշխարենք, բայց քանի որ ես այսօր կարտերեք երիտասարդների հետ խոսում էինք, Լևոն եղբայրը ներկա էր, այսօր մեր ժողովուրդը բանը Facebook-ում բաներ գրող, այսինքն հայտարարություններ, լոզունգներ գրող ժողովուրդ է, ինչ որ մեկը գրում է ճիշտ է մարդկանց սիրել, բայց ինքը դեռ չգիտի սիրել ինչ, ինչ որ մեկը գրում է ճիշտ է մարդկանց օգնել, բայց կյանքում չի օգնել, ինչ որ ես գրում ենք, մտածում ենք, որ գրեցինք, վերջ, հիմա ես ձեզ ասում եմ, ճիշտ է, եթե փող չունեք, նոր տարի չանեք, բայց գնալու նոր տարի անեմ, չէ, այո, բայց ես չեմ անելու այս տարի նոր տարի, երեք հայտարարել եմ երիտասարդացին, ձեզ եմ հայտարարել, հատուկ չեմ անում նոր տարի այս տարի, ոչ թե որտեւ Եհովայի վկայեմ դառել, այլ որտեւ փող չունեմ, վերջ, եւ ես նոր տարի չեմ անելու, գոնե մեկը պետք է սկսես բան անել, թե չէ, ես սկսել եմ ինձնից, ձեզ եմ ասում, մի ամաչեք, փող ունեք, Աստվածտա 10-10 նոր տարի արեք, ոչ մեկ ձեզ բան չի անում, եւ նոր տարին ուրախ տոնա պետք է անենք, փող չունեմ, չեմ անում, ախպեր, ինչը, ոչ մի բան չեմ անում, երեք հայտարարել եմ, ասում մեր տուն չգա երիտասարդացի, ասին վայ, ու ասին գա կոֆե կտանք, լավ, հա, ինչ ա եղել, բայց ես ոնց Facebook-ում ստատուս չեմ գրելու, նոր տարի անելը սխալ է, հիմարություն է, ես չեմ անում, եւ ձեզ էլ առաջարկում եմ այն մարդկանց, ովքեր հնարավորություն չունեն, մի արեք, ձեր երեխեքի հաշվին, ձեր երեխեքի ուսման հաշվին, կամ ձեր մի տարվա հաշվին, ձեր պարտքերի հաշվին, մի արեք, որ ինչ որ մեկի ինչ որ բան ասի ձեր մասին, երանի թե սենց նախանձախնդիր լինեին Քրիստոսի ուրեմն ճանապարհները բռնելու, որ հանգած մեզ չասեին որպես քրիստոնյա էսեք եք ամենեք, մենք ցավոք սրտի չենք կարողանում այս բանը մտածել, մենք դժվախտություններ ունեցանք անցյալ տարի, ամենամեծ ցավը եւ այս համար ամենաձեղբոր հիվանդությունն էր, որ համարյա մի տարի չկարողացանք իրան այստեղ տեսնել, մի անգամ եկավ, եթե երկու անգամ չեմ հիշում, բայց ամեն դեպքում սա նաեւ լավ բան ուներ իրա մեջ, որ եկեղեցին եղբայրությունը սկսեց իր համար աղոտ, քան շատ ավելի շատ աղոտ, քան թե մինչև այդ երևի արել էին, ինձ թվում է, մենք ուրիշ կորուստներ ունեցանք կամ բաներ ունեցանք, ես չգիտեմ, այսօր կկարդամ եկեղեցու նյութը Եսայի մարգարեությունից, չեմ ուզում այսպես նեղված սրտերով այստեղից բաժանվենք, ուզում եմ ավելի շատ այսպես ուրախ բաժանվենք, խրախուսական խոսքեր եմ ուզում ասեմ, չգիտեմ, հետ էի ուզում ասեի, թե ես վերայնցից դուս եկավ այս բաները ձեզ ասեցի, բայց կասենք այդ խրախուսական խոսքերը, ինչ որ ծրագրավորել էի, բայց ուզում եմ այսօր մի սաղմոս կարդանք, հետո կարդանք եկեղեցու այդ նյութը,
Սա 132-րդ սաղմոսը, սաղմոսնա, որ ծոզոն կարդամ, Տեր, հիշիր Դավթին ու նրա բոլոր դժվարությունները, թե ինչպես երդվեց տիրոջը, ուխ տարեց Հակոբի հզոր Աստծուն ասելով. Իմ տան հարկի տակ չեմ մտնելու, իմ անկողնում չեմ պարկելու, իմ աչքերին քուն և թարթիչներիս նիրում չեմ տալու, մինչև տիրոջ համար տեղ գտնեմ, Հակոբի հզոր Աստծո համար բնակավայր. Տեսեք, մեր հավատի հայրերից մեկը, Սուրբ Դավիթ թագավորը, ասում է, ես չեմ հանգստանալու, հանգիստ չեմ գտնելու, նույնիսկ գիշերները չեմ քնելու. Մտածելու եմ, թե ոնց անեմ, որ առաջին հերթին Աստծո համար տուն կառուցեմ. Աստծո առաջին հերթին իր խնդիրը Աստված էր, Աստծո համար մի գործ անելն էր. Մենք կգնանք նրա բնակարանները և երկրպագություն կանենք նրա պատվանդանի մոտ. Քո հանգստավայրը ելնիր, ով Տեր, դու և քո զորության տապանակը, քահանաները թվարդարություն հագնեն և քո սրբերը ցնծությամբ աղաղակեն։ Քո Դավիթ ծառայի սիրուն, շրջիր քո օծյալի երեսը, Տերը ճշմարտությամբ երդվեց Դավթին, ու ետ չի դառնա դրանից, քո որովայնի պտղից մեկին նստեցնելու եմ քո գահին, եթե քո որդիները պահեն իմ մուխտն ու իմ վկայությունները, որոնք սովորեցնելու եմ իրենց, ապա նրանց որդիներն էլ քո գահին կնստեն հավիտյան։ Տեսեք, Դավիթը մտածում էր ամբողջությամբ, գիշեր ու ցերեկ կարելի ասել, տիրոջ համար մի բան անի, առաջերդին տիրոջ համար անի, և Աստված ինչ ասեց։ Ասեց, ես երդվում եմ, որ քո այդ օծյալ այդ Քրիստոսը այդ այն սերունդը, որ պետք է գար և ջախջախեր Սատանայի գլուխը քո սերունդից ալինելու։ Եվ ասեց, որ դու, եթե քո որդիները և քո որդիների որդները պահեն իմ պատվիրանները և վկայությունները, քո գայից հավիտյան չեն ուրեմը բաժանվելու։ Ահա տեսնում ենք, որ մի բան արեց Դավիթը և Աստված ինչպեսի մեծ օրհնությամբ ուրեմը իրեն վարձատրեց։ Սա նույնպես էս նույն օրենք է կատարում, ով իշ ցանում է, այն էլ հնձում է։ Դավիթը ցանում էր Աստծո համար, Աստծո թագավորության համար և հնձեց Աստծուց, չէ, ինչ որ ցանում էր, նա էլ հնձեց։ Քանի որ Տերը Սիոնը ընտրեց, այն իր բնակության համար ցանկացավ, սա իմ հավիտենական հանգիստը, սրա մեջ եմ բնակվելու, քանի որ սա ցանկացավ, նրա պաշարն առատությամբ օրհնելու եմ, նրա արդյունքները նրա աղքատներին հացով կշտացնելու եմ, նրա քահանաներին փրկություն եմ հագցնելու ու նրա սրբերը ցնծությամբ բարձրաձայն աղաղակելու են։ Տեր Աստվածը խոստումներ է տալիս Դավթին, և այս նույն խոստումները մենք կարող ենք սեփականաշնորել, սեփականացնել մեզ համար, եթե մենք սկսենք Աստծո պատվիրանները պահել, մեր ժողովուրդը այս օրհնությունները կվայելի, և ասում նրա աղքատներին կկշտացնեմ, նրա քահանաները արդարություն են հագնելու, այսպեսի մեծ օրհնություններ է լինելու։ Այնտեղ Դավթին եղջյուր եմ բարձրացնելու, գուսցնելու, ճրակ եմ սահմանել իմ օծյալի համար, նրա թշնամիներին ամոթ եմ հագցնելու, բայց նրա վրա իմ թագը ծաղկելու է։ Ես ուրեմն մի նախադասություն կարդամ և ձեզ հարցնեմ, ուստեղ ինչ-որ բան տեսնում եք, որ շտոտը նիտու, այսպես ասած, ինչ-որ բան այն չի։ Տերը ճշմարտությամբ երդվեց Դավթին, ու ետ չի դառնա դրանից, քո որովայնի պտղից մեկին նստեցնելու եմ քո գահին։ Չոր տարօրինակ բան չեք լսում ես խոսքերի մեջ։ Որովայնի պտղից, Դավթին ասում է քո որովայնի պտղից, Դավիթն ո՞վ էր, տղամարդ, բա տղամարդի որովայնի պտուղը ո՞րն է, չէ, սերմը որովայնի պտուղ չի, իրա սերմը սերմը որովայնի պտուղ չի, չգիտենք, չէ, տարօրինակա, չէ, սա այն նույն խոստումն էր, որ բանը Ադամին և Եվային ասեց, ասես կնոջ սերմդից, Աստված մի հատ չլնող բան ասում, սա կնոջ սերունդից ներողություն, կնոջ սերունդը պետք է ջարդի օձի գլուխը, չէ, կնոջ սերունդ չկա, Դավթին մի բան ասում, որ չկա, ասում է որովայնի պտուղ, չէ, տղամարդուն չի լնում որովայնի պտուղ, հիմա որ կարդանք իմանակ է, ինչ որովայնի պտուղ էր, և նա բարձր ձայնով խոսեց ու ասաց, օրհնյալ ես դու կանանց մեջ և օրհնյալ է քո որովայնի պտուղը։ Երկու չլնող բան կատարվեց տիրամոր արգանդում, երկու չլնող բան։
Կնոջ սերունդ եւ Դավթի որովայնի պտուղը։ Դավթի որովայնի պտուղը Տիրամայր որովայնի պտուղն էր։ Տիրամայրը Դավթի սերնդից էր, չէ՞։ Եվ քեզ ասելով Տիրամայրը նկատի ուներ Տեր Աստծո։ Եվ կնոջ սերունդ ասելով, որ էլ չնող բանա, Տիրամայրը նկատի ուներ։ Ինչ լավ է հին հայերին կարդալը, ահագին բաներ ենք սովորում։ Սա Եպիֆան Կիպրացու ուրեմն մեկնությունն է, այս Սաղմոսի վրա, որ կարդացի աչքերս թռավ ճակատիս, ասի մարդիկ ինչ խորն են կարդացել, 100 անգամ կարդացել եմ այս Սաղմոսի, երբեք այս տարօրինակությունը չեմ նկատել, չէ՞, բայց կարդացի, տեսա իրոք սենց բան չի լինում, ոնց կարա մարդուց որովայնի պտուղ լինի։ Ուրեմն Տիրամայրը կատարեց երկու մեծ մարգարեություն, էլի շատ մարգարեություններ կատարվեց իրա վրա, բայց այս երկուսը ուզում հիշենք, որպեսզի տեսնենք, թե Աստված ինչեր կարանի։ Այսինքն մենք հիմա ցանել ենք մի բան, որը հնձելու ենք, բայց եթե մենք դարձի գանք եւ Աստծուն աղաղակենք, Աստված, մեր Տեր Աստվածը հնարավորություն ունի անհնարին բաներ անելու, սիրելիներս։ Եվ սա Հիսուս Քրիստոսի ծնունդը սանով է մեզ համար ուրախալի, որ Աստված անհնարին բաներ անելով փրկում է իր ժողովրդին։ Եվ այսօր, ինչպես խոստացա, չեմ ուզում շատ երկարացնել, որտեղ Լևոն եղբայրը դեռ պետք է այս բանը հասկացնի, բայց ուզում եի այսպես խրախուսական, այսպես ուրախության ինչ-որ բանով ավարտել, դրա համար կկարդանք այսօրվա եկեղեցու նյութը, Եսայի մարգարեություն, Երեմյան եմ բացել, Եսայի մարգարեություն 41-րդ գլուխը, 41-րդ գլխի 4-ից 14-ը, Եսայի մարգարեն, տեսեք ինչ ասում, ավելի շուտ Տեր Աստվածը ինչ ասում Եսայի մարգարեի բերանով. Ով գործեց ու կատարեց սա, ազգերին ի սկզբանե կանչովս, ես Տերս, առաջինը ու վերջինը։ Ով գործեց ու կատարեց սա, ազգերը ի սկզբանե կանչովս, ես Տերս, առաջինն ու վերջինը։ Ամեն բան Աստծո ձեռքերի մեջ է, ինքն է բոլոր ազգերին կանչում, մեզ կանչելա անգոյությունից գոյության, որպեսզի կատարի այս մեծ փրկությունը, որ խոստացել է Ադամին եւ Եվային։ Կղզիները տեսան, երկրի ծայրերը վախեցան, մոտեցան ու եկան, նրանցից ամեն մեկը օգնեց ընկերոջ, էսի առաջ ասենք, էս էական չի, բայց դու Իսրայել, իմ ծառան ես, ով Հակոբ, ում ընտրել եմ Աբրահամի, իմ բարեկամի սերունդը, ում երկրի ծայրերից վերցրեցի, քեզ կանչեցի ու նրա պրագլուխների միջից և քեզ ասեցի, դու իմ ծառան ես, ես քեզ ընտրել եմ, ես քեզ չեմ մերժել, մի վախենա, որովհետև ես քեզ հետ եմ, մի հուսահատվիր, որովհետև ես քո Աստվածն եմ, կզորացնեմ քեզ հիրավի, կօգնեմ քեզ, իմ արդարության աչով կհաստատեմ։ Ես գիտեմ մեր մեջ ահագին աղքատներ կան, ահագին պարտքի տակ եղող մարդիկ կան, ահագին դժվարություններ քաշող մարդիկ կան, հիվանդություններ քաշող մարդիկ կան, Տեր Աստվածը ասում է, դու իմ ծառան ես, եթե դու իրա ծառան ես, ես քեզ ընտրել եմ, քեզ չեմ մերժել, ասում է Տեր Աստվածը, Աստված երբեք չի մերժում իր ընտրությունը, մենք ենք, որ թողնում ենք իրա աշխարհի ճանապարհներ ենք ընտրում, մի վախենա, քեզ եմ ասում, քույր կամ եղբայր, մի վախենա, որովհետև քեզ հետ եմ ես, մի հուսահատվիր, որովհետև ես քո Աստվածն եմ, կզորացնեմ քեզ հիրավի, կօգնեմ քեզ, իմ արդարության աչով կհաստատեմ։ Ինչ խրախուսելի խոսքեր են, չէ, որ Տեր Աստվածը, գիտեք ում եփել ասում ես Իսրայելին, որ Իսրայելը ոչնչանալու վրա էր, պարսկական ձորքը գալիս էր, հյուրոս թագավորը ուրեմն պետք է գրավեր, այդ բաբելոնյան այդ գերությունը պետք է գրավեր, այսպես մի ծանր վիճակ, եւ Իսրայելը ստորացված, ամեն տեսակ այսպես ոչնչություն դարձած մի հատ ազգեր, հենց այդ պահին Աստված ասում մի վախենա։ Ես որ կարդում էի, ասեցի այսօր մեր ազգը ստորացված մի հատ վիճակում է, շանտեղ չեն դնում մեզի աշխարհում, մենք ենք արել այդ իհարկե, ոչ մեկին տեկեք չմեղադրենք, ոչ ռուսին, ոչ ամերիկացին, ոչ թուրքին, մենք ենք այս, հենց ենք մեզ պահել, որ մեզ այսօր բանի տեղ չեն դնում, ոչ մեկը բանի տեղ չի դնում, եւ սա շատ ցավալի է, բայց Աստված բուժում ունի, ասում եթե մենք դարձի գանք, եթե մենք ապաշխարենք, մի վախենա, Աստված կարող է, ոնց որ Իսրայելին այդ փոշուց հանեց եւ վերականգնեց, մեզ էլ նույն բանը կարա անի։ Ահա բոլոր նրանք, որ քո դեմ զայրացած էին, պիտի ամաչեն ու ամոթահար լինեն, ոչնչության վերածվեն եւ քո դեմ կռիվ
մղողները պիտի վերանան։ Պիտի փնտրես, բայց պիտի չգտնես նրանց, որ կրվում էին քեզ հետ։ Քեզ դեմ կրվողները ոչնչի պես պիտի լինեն, չեղածի պես։ Հիմա այդ վայրենի վախենալու ազգերը, որ դուս են եկել մեր դեմ, չէ, եւ հրամայում են մեզ, ասում են, «Սենս պետք է անեք, նես տանեք», դե ասում փնտրեք, չգտնեք։ Ինչ մեծ խոստում ա տալիս։ Որովհետև ես Տերս, քո Աստվածը, զորացնում եմ քո աչքը, քեզ ասելով, «Մի վախենա, ես քեզ կօգնեմ»։ Ցավալի ա, որ մենք միշտ Աստվածներ ենք փնտրում։ Դա է դարերի վեր։ Մենք Պարսկաստանի թագավորն են մեր Աստվածը, մենք Ասորեստանի թագավորը, մենք Հռոմի թագավորը, մենք Ռուսի թագավորը, մենք Թուրքի թագավորը, դա շատ գիտեմ այսօր։ Եվ նույն սխալները շատ կարևոր ա, որ մենք անալիզ անել, այսպես ներդրություն անել սովորենք։ Նույն սխալները մենք կատարել ենք 6000 տարի եւ այսօր նույնն ենք անում։ Մենք հույսները գցում ենք Եվրոպայի վրա, հետո փոշմանում գցում ենք Ռուսի վրա, հետո էլ համոզված եղել, փոշմանել ենք գցենք եսի ինչի վրա։ Երբեք մենք չենք մտածում, որ մեր Աստվածը Տերն է, մենք, որ առաջինը Տիրոջ անունը մեր վրա են վերցրել, քրիստոնյա ազգս։ Եվ մենք, ինչի՞ եմ ես թթխմորից խոսածի սկզբում, եթե մենք այս մեր մտքերը չփոխենք, մեր Աստվածը չդարձնենք Տիրոջը Հիսուս Քրիստոսի, այլ մտածենք Պուտինը մեզ կփրկի, Օբաման մեզ կփրկի, Եվրոմիությունը մեզ կփրկի, հաստատ մեզ օգտագործելեն ու շփրտեն։ Երբեք չեմ փրկելու, փրկիչը մեկն է՝ Տեր Հիսուսը։ Այստեղ մենք ես մեր մեջ, որպես քրիստոնյաներ, ես անավատների մասին չեմ խոսում, անավատները խավարի մեջ են։ Մենք որ Քրիստոսի լույսը ունենք, եթե ես մեր մեջ չհաստատենք մեր սրտի մեջ, չմտածենք, որ Աստված է մեր փրկիչը, եւ չկարողանանք ես թթխմորի պես տարածեն մեր շրջապատի մեջ, երազգը չի փրկվելու, ավելի կործանվելու է։ Որովհետև ես Տերս, քո Աստվածը, զորացնում եմ քո աչքը քեզ ասելով, մի վախենա, ես քեզ կօգնեմ։ Հավատո՞ւմ եք արդյոք այս բանին։ Ամեն երանի թե իսկականից հավատայինք, ոչ թե մտքի մեջ, այլ ամբողջ մեր էությամբ, մեր գործի մեջ հավատայինք, որ Աստված է մեր Տերքիչը։ Մի վախենա, ով Որդ Հակոբ, Որդ Հակոբ, Որդ ճճու։ Եվ դուք Իսրայելի մարդիկ, ես քեզ հետ պիտի, քեզ պիտի օգնեմ, ասում է Տերը, քո փրկագնողը, Իսրայելի Սուրբը։ Որդը ասում Հակոբին, որտեվ այդ վիճակում էր, ամենաստորացված, ամենա, այսպես սարսափելի վիճակում էր, երբ որ Տեր Աստված այցելություն անում, ես այի մարգարեի բերանից այս մարգարեությունն ա տալի։ Ամեն կողմից թշնամիներով շրջապատված, երկրի մեջ էլ կառուկցիան ծաղկում էր, մարդասպանությունը, ամեն այլասերվացությունը այսօր որ մեր երկրի մեջ կա, նույն բաները։ Եվ ասում էր, ես քեզ կօգնեմ, ես քեզ կփրկեմ, մի վախենա, թեկուզ դու քեզ արդեն որդի տեղ ես դրել, դու քեզ ոչնչության տեղ ես դրել, ավելի լավ։ Այսօր մեր ազգը այս ամեն սխալների մեջ, ամեն դժբախտությունների մեջ, ցավոք սրտի, այսպես շատ հպարտ է իրան պահում, չնայած մենք գիտենք, որ մենք այսպես շատ ստոր վիճակում ենք այսօր գտնվում, ցավոք սրտի, շատ սրտի ցավում ես բան ասում, բայց Աստված խոստում ա տալիս, ասում ա, ես քեզ պիտի օգնեմ, մի վախենա, ով Որդ Հակոբ, եւ դուք Իսրայելի մարդիկ, բնագրում գրած ա Իսրայելի փոքրաթիվ ժողովուրդ, սենց ա գրած իսկականում, այստեղ չգիտեմ ինչ են սենց գրել, գրածա Որդ Հակոբ եւ Իսրայելի փոքրաթիվ ժողովուրդ, մի վախեցիր։ Չեք հիշում, Հիսուսն էր ասում, մի վախեցիր փոքրոտ, չէ՞, փոքրաթիվ, մենք իրա հոտը միշտ փոքր ա եղել, բայց մի վախեցիր, Աստված ա մեզ հետ, որովհետեւ ես հիշում եմ, մի շատ ձեր մարդ էր խոսում հեռուստատեսությունով, հրեա էր, ռուս հրեա էր, հրեա էր ազգությամբ, բայց ռուս ինտելիգենտ էր, ստալինյան լագերներով անցած բան, այսպես շատ նահար, շատ այսպես կուճուրիկ մարդ էր, եւ իրան ասում էին, հազվ էր խոսում արդեն շատ ձեր, իրան ասում էին, բա դու ո՞նց եղավ, որ ոչ մի թուղթ չստորագրեցիր, ոչ մեկի անունը չտվեցիր, երբ որ քեզ բռնում էին, ասում ա, քեզ ասում էին, որ ստորագրի, մեծամասնության դեմ չես կարող գնալ, ամբողջ այս պետությունը դուրս ա եկել քո դեմ, ոնց որ ասած էլ, իր ամբողջ ապարատով, դու ո՞նց ա, որ չես, դու փոքրամասնություն լինելով, մեկ մարդ լինելով, ո՞նց պետք ա պայքարես այս բանի դեմ, ասում ա, ես իրանց բոլորին ասում էի, ես եւ Աստված արդեն մեծամասնություն ենք, եթե Աստված իմ կողքն է, եթե Աստված իմ հետ ա, մենք մեծամասնություն ենք, եւ այս մարդը իր հավատի պտուղը ստացավ, ճիշտ ա նստեց, ճիշտ ա չարչարվեց, բայց սովետը քանդվեց, ինքը մնաց, ինքը հաղթեց, մենակով սովետին, կարելի ասել, իր պարագայում սա ճիշտ ա, չէ, որտեղ Աստված իր հետ էր, այդ 1000 ապարատը, մեծ պետությունը,
Ոչնչացավ, ինքը մնացել էր եւ այսօր վկայում էր։ Ինքը հիմա արդեն մահացել է, երկինքագնաց։ Ես լսեցի այս մարդու խոսքերը եւ շատ զարմացա, որ ինքը տենց էր ապրում, ասում էր, ես եւ Աստված արդեն մեծամասնություն ենք, որտեւ Աստված իմ հետ է։ Փառք Աստծո այս բանի համար։ Ուրեմն մի վախեցիր, ով փոքրատիվ ժողովուրդ, փոքր Իսրայել, ես քեզ պիտի օգնեմ, ասում է Տերը, քեզ փրկագնողը Իսրայելի Սուրբը։ Մի վախեցեք, ժողովուրդ ջան, լավ լինելու, եթե դարձի գանք, եթե մենք հասկանանք, որ մեր Տերը Աստվածը, շատ լավ լինելու։ Սա ոչ թե ես եմ ասում, այլ այսօր կարդացինք, որ Աստծո խոսքն է ասում։ Մենակ մի պայման կա, եկեք մեր Աստվածներին ճշտենք, ով է մեր Աստվածը։ Միայն Հիսուսը, երեկեք սենց էլ ապրենք, չմտածենք, թե ինչ-որ մի ասկ կա մեզ կփրկի։ Աստված կարող օգտագործի Ռուսիան, Ֆրանսիացուն, Թուրքիան, Աստծուն կարա, ի՞նչ չի կարող օգտագործի, որ գան մեզի լավը նե։ Ոնց որ Իսրայելն ասում է, եթե դու իմ կողք կլնես, բոլոր հեթանոսները գալու են քեզ իրա ձեռքերի վրա, վերցնեն բան եւ այլ։ Աստված բոլոր ազգերին կարա օգտագործի, բայց եթե մենք հույսը դնում ենք այս ինչի վրա, այն ինչի վրա, այս իշ թագավորի վրա, հաստատ մենք ուրեմն դառնալու ենք այդ Հակոբի նման, որը որդ էր դառել։ Այսինքն ոտի տակի որդը ի՞նչ է։ Ոտի տակ, այսպես բոլոր ստորացված ամենաստոր բանը, բայց ամեն դեպքում Աստված ասում է՝ մի վախեցի, ես քեզ կօգնեմ, ես քեզ կայցելեմ, մենակ թե դու մի մերժիր Աստծուն, միայն թե դու ուրեմն ընդունիր Աստծուն եւ տեսեք, Ռոմի ժամանակ, Ռոմի կայսրության ժամանակ Իսրայելը ոչնչություն էր դառել։ Իսրայելում թակավորում էր մի թակավոր, որը իսրայելացի չէր։ Չգիտեմ, գիտեք թե չէ, Հերոդեսը իսրայելացի չէր։ Հրեություն ընդունած մի հատ ուրիշ ազգի, հեթանոս ազգի մարդ էր։ Եվ չկար, Դավթի թակավորությունը չկար, ոչ իման չկար։ Իսրայելը իրավունք չուներ նույնիսկ իրավունքներով ապրելու։ Եվ նայում ենք, տեսնում ենք, որ ոչնչացավ, այս ազգը չկա, վերջ։ Բայց մի աղջիկ Աստծո հետ համագործակցեց, չէ՞, չմերժեց Աստծուն, եւ ի՞նչ եղավ։ Այն մեծագույն խոստումը, որ ամբողջ ազգերը բոլոր դարերը սպասում էին, հենց այդ ժամանակ կատարվեց։ Եվ այդ թթխմորը թթխմորեց ամբողջ Իսրայելը, հետո ամբողջ աշխարհը։ Եվ այսօր այս ծանր վիճակի մեջ ես առաջարկում եմ ձեզ, ոչ թե նայենք մեր դժվարություններին, ոչ թե նայենք մեր կողքերը, ոչ թե նայենք ինչն է մեզի շրջապատում կամ ինչ չունենք, ինչ կուզենայինք ունենայինք, այլ նայենք ով է մեզ հետ, մենք ինչի վրա ենք հույսներս դնել։ Եթե Աստված գա եւ Աստված մեզ մեր կողքը լինի, ով է լինելու մեզի հակառակորդ։ Բոլոր ազգերը, բոլոր ճշտամիները վերանալու են, ասա փնտրելու ես չես գտնելու։ Եվ մենք կարող ենք օրինակ վերցնելով մեր ուրեմն հավատի հերոսներից մեկից, Սուրբ Տիրամորից, կարող ենք օրինակ վերցնել, Աստծո հետ համագործակցել, Աստուն ասել այո, չէ՞։ Եվ Աստված կարող է Քրիստոսը մեր մեջ ձևակերպի, մեր միջոցով տարածվի, եւ մենք կարող ենք թե մենք փրկվել, թե մեր ազգը, թե մեր ընտանիքը, թե այն մարդիկ, ովքեր շփվում եւ հարաբերվում են մեզ հետ։ Սա Աստծո խոսքն է։ Երկինքն ու երկիրը կասնեն, Աստծո խոսքերը չեն ասնելու։ Եթե մենք հավատանք, պրակտիկորեն հավատանք, կա ապրենք այս հավատի կյանքով, մենք կտեսնենք Աստծո տված արդյունքները։ Եվ շատ հնարավոր է 2015-ը, որ ուզում են լացեն լինի Եղևնի համար, եսի մինչև բա, կարող է մի հատ հաղթանակի տարի լինի։ Եվ 100 տարի անցել մեր դժբախտությունից, մեր կոտորածից, բայց Աստված կարա այցելություն անի եւ այդ ձեզ տարին մեզի օրտնի։ Մենակ թե եկեղեցին, մենակ թե դուք, ես սխալ ճանապարներով չգնանք, մենակ թե չփնտրենք ստեղ ընդեղ, չուզենանք, որ ես ինչ մեկը ճանաչեմ, ինչ մեկը, մենք առաջերտին փնտրենք, որպեսզի Աստծուն ճանաչենք եւ Աստված ամեն բան կդասավորի։ Թող Տիրոջ օրհնությունն ու ողորմությունը լինի մեր բոլորի հետ։ Ամեն։ Ամեն։